Եկեղեցին ունի իր կանոնադրությունը, եկեղեցին ունի իր կանոնադրությունը, եւ դա միայն Հայաստանում չէ, դա ամբողջ աշխարհում է, համենայն դեպս ամբողջ քրիստոնյա աշխարհում։ Եկեղեցին գործում է իր կանոններով։ Հայաստանի Հանրապետությունն աշխարհիկ պետություն է։ Եկեղեցին եւ պետությունը միմյանցից բաժանված են։ Ես չեմ կարծում, որ ճիշտ այնքան, որքան պետությունը իրավունք չունի խառնվել եկեղեցու գործերին, ավելի քան եկեղեցին իրավունք չունի խառնվել պետության գործերին։ Ավելի քան։ Եթե եկեղեցականները մտնում են քաղաքականություն, նրանք պետք է հրաժարվեն եկեղեցական լինելուց։ Պարզապես ընդունեն իրենց ավազանի անունները եւ հանդես գան իբրև սովորական միջին վիճակագրական հայեր, որոնք որոշել են զբաղվել քաղաքականությամբ։ Բայց նրանք իրավունք չունեն, իրավունք չունեն իբրև հոգևորական քաղաքականությամբ զբաղվելու։ Սա միանշանակ է։ Մենք գտնվում ենք հիմա այդ երկընտրանքի առաջ։